կարող եք թարգմանել, ասել։ Դրանք անվանումներն են անձանց։ Թարգմանությամբ ասեք, ես չեմ հասկանում։ Ինչ ա գրած։ 9-րդ էջի, միջնորդության 9-րդ էջի ներքևի հատվածում։ Ներքևի հատվածը չի միայն, վերևի հատվածը։ Որ հատվածը ուզենաք ասեք, եթե ասեք։ Տես, Ստոգմյուլլեր, Ավստրիա, սա և մյուսը, այստեղ նշված է։ Ինչ ա գրված։ Երկու տողերում։ Դե ասեք, ոնց է դուք էլ կարդացիք, էլի, Ստոգմյուլլեր, Ավստրիա։ Աննա Թադեկյան, կարող եմ կարդալ, այնպես չի, որ չեմ կարդացել, բայց ինձ համար Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, նրանք սրբություններ են։ Եվ ես ինքս էլ որպես երկրի պաշտպան, որպես Հայաստանի Հանրապետության պաշտպան, Սահմանադրության պաշտպան, ուղղակի պարտավոր եմ այդ հարցը բարձրացնել։ Որպեսզի մյուս անգամ այսպիսի սխալը չկրկնվի, Աննա Թադեկյան։ Ես անգլերեն բավարար տիրապետում եմ։ Շատ լավ, հիմա Ուզում եմ, բայց թարգմանեն, ասել ինձ ամեն դեպքում։ Հիմա սա պետք է թարգմանություն Չէ, դուք չեք, Աննա Թադեկյան, Չէ, բոլորս ներկա գտնվողներս։ Հիմա ես ինչ-որ բան կա ձեզ Խորհրդի մասին չի, խորհրդի չի Առաջարկում եմ հավասար չխոսել, տիկին Հովսեփյան։ Կներեք։ Որ իրար լսենք, ավելի պարզ կլինի, էլի, դիրքորոշումները, չէ։ Հիմա ձեզ ի՞նչն է անհրաժեշտ որոշումների, Եվրոպական դատանի որոշումների, հա, վճիռների վերաբերյալ այստեղ նշումներն ա ձեզ պետք թարգմանել։ Ինձ հետաքրքիր է, ինչու հայոց լեզվով չի գրվել։ Առաջին հերթին դա է անհանգստացում բանը։ Այդ հարցին արդեն